Աղքան տեսանյութը դիտել, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կարծիք է արտահայտել Հայաստանում առկա իրադրության կապակցությամբ։ Նա նշում է, որ կորոնավիրուսը պատերազմ է հայտարարել Հայաստանին, իսկ պատերազմը վարելու պատասխանատվությունն իշխանությանն է։ Ըստ այդմ, ով պայքարում է իշխանության դեմ, ըստ Տեր-Պետրոսյանի, դավաճանում է ազգին։ Նա կոչ է անում մի կողմ դնել քաղաքական տարաձայնությունները։ Առաջին նախագահի կոչն անկասկած կարևոր է և խիստ ցանկալի կլիներ, եթե Հայաստանը լիներ պետություն, որտեղ նախկին բոլոր նախագահները կանեին այդպիսի կոչ, կամ ավելի շուտ նախկին նախագահները չէին ունենա այդպիսի կոչ անելու անհրաժեշտություն, քանի որ քաղաքական դերակատարները կունենային գործնականում պատերազմական իրավիճակում համարժեք քաղաքական գիտակցություն և մշակույթ ցուցաբերելու ողջախոհություն։ Որովհետև եթե դա չկա, ապա չի օգնի ոչ մի կոչ և ոչ մի նախկին նախագահի, որովհետև անկախ նախկին նախագահներից որևէ մեկի հանդեպ վերաբերմունքից մի բան կասկածից վեր է, որ Հայաստանում նրանցից յուրաքանչյուրի հանդեպ վերաբերմունքը մեղմասած հակասական է, մի դեպքում շատ, մի դեպքում քիչ, ինչը վաղուց չունի նշանակություն։ Ընդհանրապես մի բան կասկածից վեր է, որ Հայաստանում կա արդիական քաղաքական անցուդարձից դուրս որևէ հանրային դեմքերի խնդիր, որի խոսքը կարող է ունենալ մեծ կշիռ, անկախ քաղաքական հայացքներից, խմբային կամ ուսակցական պատկանելիությունից։ Դա ընդհանրապես, սակայն առաջին նախագահի կոչը հետաքրքիր ասպեկտ է շոշափում մասնավորապես։ Եթե կոնկրետ դիտարկենք իրավիճակը, ապա խոսքը մի իշխանության մասին է, որն ունի հանրային շոշափելի լեգիտիմություն, և մի քաղաքական դաշտի մասին, որի դերակատարները չունեն իշխանության կամ առնվազն դրա առաջին դեմքի լեգիտիմության կամ վստահության պաշարի հանդեպ մրցակցային վստահություն կամ լեգիտիմություն։ Պատերազմի ժամանակ տարաձայնությունները թողնելու և համախմբվելու կոչերը արդիականությունն առավելապես տանում կամ ունենում են այն ժամանակ, երբ իշխանությունն ունի լեգիտիմության խնդիր։ Արդյոք առաջին նախագահը տեսնում է այդպիսի խնդիր և ըստ այդմ կոչ անում կանգնել վարակային պատերազմի պայմաններում իշխանության հետ քաղաքական հարցեր լուծելու գայթակղության պետությանը վնաս հասցնելու էական վտանգը կանխելու համար։ Որովհետև եթե իշխանությունը չունի լեգիտիմության խնդիր, ապա անգամ վարակային պատերազմի պարագայում այդ իշխանության դեմ ներքաղաքական պայքարը ոչ այնքան վնասում, որքան նույնիսկ օգուտ է այդ իշխանությանը։ Օգնելն իհարկե այն իմաստով, որ ներքաղաքական պայքարի բոլոր հիմնական դերակատարները հանրային մեծ վստահություն չունեցող ուժեր են և գործիչներ են։ Թե ինչու այդպես, պատճառներն իհարկե տարբեր են, այդ թվում մի զգալի մասը շատ հայտնի, բայց տվյալ դեպքում էականը փաստն է։ Անգամ Նիկոլ Փաշինյանից դժգոհությունը հանրային տարբեր շերտերում ամենևին ինքնաբերաբար չի բերում նրա մրցակիցների հանդեպ վստահության։ Ըստ այդմ, Տեր-Պետրոսյանի կոչը, մշակույթի առումով լինելով կարևոր, պրակտիկ քաղաքական անհրաժեշտության կամ օգտակարության տեսանկյունից միարժեք չէ։ Հաշվի առնելով Հայաստանի այսպես ասած ներքաղաքական պայքարի կազմն ու առավելևս այդ պայքարի բնույթը, այդ կազմն ու բնույթը գոնե առայժմ ավելի շատ ծառայում են պատերազմ վարող իշխանությանը, կամա թե ակամա դա էլ այլ հարց է։